Կասեք ինչպես է ստացվել, որ այսօր վադրությամբ կորցրել եք ձեր տունը։ Ամուսնուս պատճառով, դահագի եւ իմ ամուսնու պատճառով, կասկածելի ես հիմքեր ունեմ, որ իրանք այդ տունը ինձնից գաղտնի վաճառել են, թանկ են վաճառել, բայց ինձ ասում են, ես գնովա, ես կի տեղյակ չեմ եղել, վաճառքը երբ ա կատարվել, աճուրդը երբ ա կատարվել։ Այդ տունը ես 35 տարի ապրել եմ, ես ու մամաս այդ տունը ստացել, ամուսնացել եմ, ամուսնուս գրանցել եմ, բայց հիմա ինքը դավաճանել ա ինձ։ Ես հիմա այս ներկադրությամբ ինձ գալիս են դուրս են հանում, նոր գնորդ ա ստեղծվել, թե տանտերը ես եմ։ Եթե նոր գնորդական վաճառող ա եղել, ինչի՞ց տեղյակ չեն պային։ Ես ամուսնուս բաժանվել եմ, մենք պայմանավորվածություն ունենք, հաշտություն ունենք, թղթերը մտածում ենք։ 17 թվին բաժանվել ենք, ինքը ասեց 1/3-ը քոնա, 1/3-ը հավասար բաժանել ենք, ես ասի ես չեմ կարող տունը վաճառել գնա, որովհետև մենակ կին եմ, անժառանգ 66 տարեկան թոշակառու կին եմ, ես ոչ ոք չունեմ։ Ինքը ասեց, դե որ տենցա դու կեսը կտաս, ես դուրս կգամ։ Պայմանավորվեցինք, հաշտություն կնքեցինք, մի տարվա մեջ ես ասի կտամ։ Ինքը ասեց, հա, երբ ուզում ես տուր։ Ճիշտ է, անցավ մի ամիս, բայց ես իրան զանգեցի, ասի 6500 դոլար, իրա փաստաբանին եմ զանգել, ասի 6500 դոլար ես ունեմ, եկեք գնանք տան։ Ձեր պայմանագրով դուք պետք է մինչև ապրիլի տա, այս տարվա ապրիլի 18-ը մուսած լինեիք 10000 դոլարը։ Չունեի, որովհետև թոշակառու եմ, գնում եմ օրը 300 դրամով աշխատել եմ, 500 դրամով եմ աշխատել, տարբեր տեղ կարող եմ տանել ցույց տալ, աշխատել եմ, որ հավաքել եմ գումարը տամ, որ տունը ինձ լինի, ես դեսուդեն չընդնեմ, տնից ինձ չանեն, ինքնեն ինձ նեղություն չի տվել։ Փաստաբանը զանգեց, ասեց գումարի ժամանակը լրացել, ասեցի հա ես ունեմ, բայց լրիվ չունեմ, ասեց ինչքան ացի 6500 դոլար, ասի գնանք նոտարով, գնացել ենք նոտարը, կնքել ենք, պայմանավորվել ենք, ասեց մնացածը երբ կտաս, ասեցի մի 15 օր հետո, հուլիսի 10-ին, հետո ես զանգեցի, ասի չունեմ, քիչ է, ասեցի 1400 դոլար, եթե կուզեք կուզեք, չէ չէ, ասես լավ պահի մինչև ամսվա վերջը, ասի օգոստոսի 10-ը, ասի ես լրիվ կտամ, դրան զանգը տալիս են, թազանոր գնորդ ա գալի, պայմանավորվել են, եթե ինքը հարկադիր ինձ զանգում ա, հարկադիրը զանգում, ասում ա քո տունը վաճառքի ա, առաջ հիմքով է հարկադիր այդ ծառայությունը ձեր տունը, առաջին անգամ հարկադիրը մի հատ տղա հետ եկել, ասում ա ձեր տունը, ասեցի բայց ես հարկադիրի հետ գործ ունեմ, ինքը ամիսը չեմ կարողանում հիշեմ էլի, այդ մեկը չեմ կարողանում հիշեմ, ես էլ ասի մենք պայմանավորվածություն ունենք ու ես իրան գումար եմ տվել, ասեց այդ գումարի թուղթը որ դու տվել ես գբերես հարկադիր, ես էլ ասի գբերեմ, ճիշտ ա, մի քիչ ձգձգեցի, զանգեցի իմ ամուսնու փաստաբանին, ասի հարկադիրից թուղթ են ուզում, վա ասեցի տարեք, որ ինչ-որ նեղություն չտան ինձ, ինձի շատ ա զանգում էլի, ասեց ես չեմ կարա տան այդ թուղթը տա, որովհետև ասեց եթե տամ, հետո ես չեմ կարող ներմուծում անել, ինչը ներմուծում չեմ հասկանում, հիմա իր կանգնել են, ասում են թազա գնորդ ա եկել, խի 1800 դոլարի համար ես տունը կորցնեմ, փողոցները մնամ, հիմի գումարը ձեռս ա, վաճառել են, բայց թուղթ չի եկել ինձ, ինչքանով են վաճառել, ինչ չի, այս թազա գնորդը ինձ նեղություն ա տալի, շուշուտ գալիս ասում է ես մարդ կբերեմ, քեզ դուրս կշպրտեն, տունը իննա, անգամ մի ժամ ժամանակ չեմ տա քեզ, ասում ա ես խնդրում եմ ինձ օգնեք, դուք չգնացիք դահակը պարտել, գնացի դահակը ներկայացնելու ձեր հիմնը, ես գնացի դահակը, զանգեցի ոչինքներ, զանգեցի ասի ես շենքում չեմ, մի քանի անգամ եմ գնացել, ասեց շենքում չեմ, զանգել եմ անգամ իր տեղակալին, ոնտեղ դռնապանները համարը տվել են, ոչ ոք չի վերցրել, եկել եմ տուն, հիմա ես զանգել եմ, ասում եմ ես արձակուրդում եմ, ասի ինչի՞ տենց բան արեցիր, ինչի՞ վաճառեցիր, ես տեղյակ չեմ եղել, մինչև հիմա էլ չեմ հավատում, որ իրոք իմ տունը վաճառված ա, որովհետև ինձ ոչ ոք ճիշտ չի բացատրել, որ իրոք քո տունը, ես ոչ ոք դահակոյում ընդհացակարգ չի բացատրել, չէ, ոչ մի բան, պետք է դիմում գրեք եւ այլն, չէ, ոչ մի բան չի ասել, մենակ զանգել ասել այդ տվածը գումարի թուղթը բեր, եթե դուք պայմանավորվել եք, տալել եմ, տվել եմ, այս վերջին անգամ է զանգելը, ասում ա արդեն եթե քո տունը վաճառվի, տիկին աննա, անակնկալի չգաք, ես էլի չեմ հավատացել, որովհետև ասի ես գումարի կեսը տվել եմ, ինչ ես խոսում, ասի իմ նման խեղճ ես տեսել, ասի ուզում ես տունս վաճառես, բողոք չկա,
ու չի ասում, են նոր ասում, վաճարկից հետո նոր դահակն ասում է, քո մարդը թողար թղթերը վերցնել, եթե դուք գիտեիք, դուք մարդին ասեիք, մարդին զանգեիք, ուզեիք, ասեիք եկեք ձեր թղթերը հետ վերցրեք, ես ոչինչ չեմ իմացել, եթե հասկանայի իրոք ասում եմ, կգնայիք, խնդրվեիք, ասեի մի վաճառեք, ես նոր արդեն համոզվում եմ, որ դուրսն եմ մնում, որտեղ երբ որում եք գալիս այս նոր գնորդը ինձ ասում է դուրս արի. Ես նոր գնորդին զանգեցի Հարգադիր, ասեց իր այդ լեզու գտե, ասի ում է, ասում է նոր գնորդի հետ, նոր տան տիրոջ հետ, տան տիրոջն ասում եմ ինչ կլինի, գնա ինչքան գնել ես, ես դրա գումարը գտամ, ասես ինչքան տամ, ասես 11 ու կես տուր, ես դուրս գգամ, ես... Այսինքն դու կասկածներ ունեք, որ իրականում այո, ես ունեմ 11 ու կեսով է գնել, այո, ես չգիտեմ, 8 միլիոն է, չէ՞, եղել մեկնարկային գինը, 8 միլիոնա, բայց ես կասկածում եմ, որ իրանք շատ բարձր գնով է գնել ինքը. Հետո ես իրան ասի, ես 11 միլիոն որտեղ ստամ, հաջորդ օրն էլ եկամ, ասում է 14 միլիոն ու կես միլիոնը կիշնեմ, 14 միլիոնը տուր. Ես որ տայի ասի 10,000 դոլարը կտայի, որտեղից, ես դուրս չեմ գասի, 1800 դոլարի համար ես տունը կորցնեմ, ես տարիքից 66 տարեկան միայնակ թոշակառու որտեղ ընգնեմ, ես կօգնեմ քեզ, ասի գնա դու ուրիշ տեղ գնա գնի, տղա ջան ասեցի, դու գնորդ ես, կորցնելու ոչինչ չունես, տարբերությունը իմ ամուսինը ստացել է, իրանք իրար մեջ ինչ են որոշել, ստացել է, ես նոր եմ իմանում, որ իմ ամուսինը տարբերություն գումարը ստացել է, հետո ինչ շուշուտ զանգում են Հարգադիրից, գնա հաշվի համար բացարա, որ գումարը ստանաս, ես չեմ ուզում, ասում է 8 միլիոն ունես ստանալ, բասի 6,500 դոլարը որ տվել եմ, դրա մեջը չի մտնում, ասի դե ասում է տվել ենք նրան, դե ասել մի ասա 8 միլիոն ունես ստանալու, ես չեմ ուզում, 8 չէ, տարբերությունը ես ուզում եմ թազագնորդին տամ, ինքը թող դուրս գա, ինձ նեղություն չտամ, ես խնդրում եմ օրենքիներն եմ, ղեկավարիներն եմ, որ հարգելի վարչապետիներն եմ խնդրում. Տարբերությունը որն է, եթե օրինական ձևով ձեր տունը վաճառվել է եւ դուք տեղյակ չեք եղել, հիմա ձեր պահանջը որն է, որպեսզի այդ գործարքը չեղյալ հայտարարվի։ Պահանջը գործարքը չեղյալ համարվի, որովհետեւ գնորդը թազա, ինձ ասում է, ես մեծ գումար եմ վճարել, սկզբից ասես 11 ու կես, հետո ասում է 14 միլիոն ու կես։ Այսինքն դահական կոռուպցիոն գործարքի է գնացել գնորդի հետ։ Ես տենց եմ կասկածում, որովհետև երկու տարբեր գներ ասեց գնորդը, 11 ու կես, հետո ասես 14 միլիոն ու կես եմ ծախսել, ասես։ Այսինքն ձեր 8 միլիոնանոց բնակարանը դահական գնորդին վաճառել է իրականում 11 ու կես միլիոն դրամով։ Հա, ես համոզված եմ, ես համոզված եմ, որտեղ 8 միլիոնով չի վաճառել, ինքը եթե դահական օգուտ չունենար, այտենց արագ-արագ չէր վաճառի։ Առանց ձեզ տեղյակ տարել։ Այո, իհարկե, վաճառույց է թուղթ է չի եկել, որ արդեն ձեր տունը վաճառվել է, ոչ մի բան, ես տեղյակ չեմ, ես մինչև հիմա էլի չեմ հավատում, որովհետև եթե որ իմանայի պայմանավորվածություն չունենայի, ես կմտածի, որ արդեն ես ձեռք եմ բերել, որ գումարը չեմ տվել, պարզ արդեն ուշացրել եմ, պետի տունը վաճառեմ, բայց ես գումարի կեսը տվել եմ, ամսի 25-ներ, 21-ներ ես հեռախոսը տանը թողել էի, կամ տեսնեմ 4 անգամ իմ նախկին ամուսնու փաստաբանը զանգել է, 4 անգամ հեռախոսիս մեջ ներկա, զանգեցի ասի ինչ պատահել, ասեց գումար չես ուզում տաս, համ գնացել են Հարգադիր, հետ մեջքիս հետևից դավեր են դավեր, տունս վաճառել են, համ էլ գումարը ուզում ինձնից, ես էլ ասի 1400 դոլարը, ասեց բա մնացածը երբ կտաս, ասի օգոստոսի 10-ը, լավ եղավ, ասեց տիկին աննա, հաջորդ օրը նոր գնորդ հագար, ինձ ասում է բնակարան ազատ է։ Իսկ դահակը աշխատակիցը ով էր, որ Սողոմոնյան Գևորգը։ Եվ ինքը ձեզ ոչ մի բան չի բացատրել, որ ձեր դուք կարող եք իրականում տունը կորցնել, որ պետք է դիմում գրեք, պետք է ներկայացնեք այդ նոր համաձայնագիրը։ Չէ, ոչ մի բան չի ասել, մենակ վերջին անգամ զանգեց, ասեց գումարը ինչքան ժամանակից կտաս, գումար տալու լինես ինձ տեղյակ պայ, ես էլ գամ, ես էլ ասի իրանց ասա, իրա փաստաբանին ասա, ես չեմ ասել, որ գումարները տվել եմ, նոտարով եմ տալի, ասի, ինչի իրան պտի ասեմ, ես իմ ամուսնու հետ գործ ունեմ, հետո ինքը զանգեց, ասես տվել ես, ասի հա, ասես դե այդ գումարի թուղթը գբերես, չգիտեմ, նախկին ամուսնուս փաստաբանի հետ ինչ են խոսացել, զանգեց ինձ, ասեց այդ թուղթը քսերոքս արա տար, ես իրանց ասելով եմ, քսերոքս արա տարել եմ, տվել եմ 6,500 դոլարի նոտարի հաշտության թուղթը։ Իսկ կներեք ձեզ գործարք որևէ առաջարկել է այդ դահակ աշխատակիցը։ Գործարք առաջին օրը որ եկավ, ասեց ես Հարգադիրից եմ, ասեցի բայց ես տուն չեմ վաճառում,
ասեց դու տուն չես վաճառում, ասեց ես էլի գիտեմ, ասեց ինչ որ հարգադիր անգե ձեր գործը, ասի մենք հաշտություն ունենք, թղթերը ցույց եմ տվել, նկարեց բան, ասեց դու ինձ $500 պետք է մուծես, ասի ինչի համար, ասեց բա տուն եք, ասի ես տուն եմ վաճառեմ, ճիշտն ասած ես մի քիչ բորբոքվեցի, գոռացի, ես ասի տուն չեմ վաճառում, ասի որ վաճառե, ասի հաշտություն չէ, ինչի համար էլ ուզում ինձ, ասեց ինչի համար, ասում եմ տուն ես վաճառում տոկոսները. Ասի ինչ տոկոս, ես հենց տուն չեմ վաճառել, բա ասեց տրանսպորտա, էսա, էնա, գործ են կարել, եկել ենք, հասել ենք ստեղ, նկարել ենք, ես էլ ասի ես որ տուն կվաճառեմ այն ժամանակ, ասի բայց կներեք դուք ասացիք հաշտության պայմանագիրը նկարել էր այդ ժամանակ, որ այդ էսա հաշտության թուղթը նկարել էր ինքը, չէ, ԴՀԿ կարդացել է ուղղակի, այնտեղ թուղթը ոչ մի բան չի նկարել ինձ. Ես էլի եմ ասում, ես չեմ հավատացել միջև վերջ կարող եմ տունը վաճառել, որովհետև փաստաբանի հետ գործ ունեմ, ամուս նախկին ամուսնուս հետ գործ ունեմ, իրանք ինձ ասում են գումարը տուր, վերջանա գնա, չեն ասել որ իրոք քո տունը կվաճառվի, վերջին անգամ հիմա դուք կասկածներ ունեք, որ ԴՀԿ-ն պայմանավորվել է ձեր ամուսնու հետ եւ այժմ գնալ ձեր տունը վաճառել է։ Ես չեմ կարող ասել ամուսնուս հետ կասկածներ ունի, բայց ես գիտեմ, որ այդտեղ ինչ որ գործարքը սխալ է, ինչ որ մի բան սխալ է։ Իսկ մի 8 ու 6 միլիոն դրամ մեկնարկային գինը ձեր տան համար ո՞նց է գնահատում։ Ես չեմ իմանում, թուղթայեկի տեսել եմ։ Չէ, ո՞նց է գնահատում, այդ իրական արժեք հա։ Չէ, իրական արժեք չի, տունը բարձր է գնահատվում, 12 միլիոն։ 12 միլիոն կգնահատվի։ Կարող այնը մի քիչ էժան լինի, մի քիչ քանդված այս այնը, բայց 12 միլիոն։ Թող գնամ բրոկերներից իմանամ։ Ընձնից ես չեմ կարող իմանալ, այդքան բանը ես չեմ կարող ասել։ Այսինքն կասկածներ ունեք, որ ԴՀԿ-ն դիտավորյալ այդ ընկերության միջոցով էժան է գնահատել ձեր տուն։ Այո, ես կասկածներին, կասկածները 100% է, որովհետև ինքը ինձի 100%-անոց չբացատրեց։ Ասում է տիկին աննա, հեսա անակնկալի գա, ասում է որ ձեր տունը վաճառված, անակնկալի չգա, ասեց ու դրեց հեռախոսը։ Մեկ էլ տեսնում եմ թազա գնորդ է գալի։ Ինչի՞ չի ասում որ քո ամուսին, ես որ իրան զանգեցի, դուք տեղյակ չեք, որ ձեր տունը վաճառվում է եւ վաճառվել է։ Հետո մի բան են ասեմ, ես զանգեցի իրան, ասեցի ինչի՞ պատրություն արեցի, իսկականից տունս վաճառել ես, չէ՞ որ մենք պայմանավորվածություն ունենք, ասում է ամուսինը թողար թուղթը վերցնել, ասի բայց իրան բացատրել, ես չեմ հասկացել այդքան բանը, ես իրոք միջև իմ հետ չեմ իմացել որ տունս կվաճառվի, ես դուրս եկա մնամ։ Այսինքն ձեզ մոլորեցրել են իրականում, ԴՀԿ-ը աշխատանքը։ Այո, մոլորեցրել են, ես չեմ հասկացել։ Ասում եմ թող ամուսինդ գա, իրան զանգեք, ասեք, ինձ հետ ինչ գործ ունեք։ Ինձ զանգում ես, ասում ես թուղթը բեր, բերում եմ, հետո էլ վաճառում եք ին բնակարանը։ 1600-1400 դոլար եք ունեի, էլ ի՞նչ անում, դրա համար մարդին դուրս են անում գցում։ Ես խնդրում եմ իտուն ուզում եմ վերադարձնել։ Գնորդ ինձ շատ աներգություն տալի։ Ամեն օր գալի գնում, օրվա մեջ մի քանի անգամ զանգում։ Ես կարամ քեզ դուրս շպրտեմ, ես տանտերն եմ։ Ինքը ընդամենը մի հատ գնորդ է, թող իմ տունը տարբերություն ինչ ա, ինչի ես կտամ, թող ինքին տանից գնա, թող մեկ ուրիշի վրա։ Ուրիշ դուք դու կասկածներ ունեք, որ այդ Գևորգ Սողոմոնյանը գումար է աշխատել ձեր տունը 100% աշխատել է, ես չեմ վախենում, կասեմ, որովհետև ես իրան խնդրեցի, ասի խնդրում եմ մի վաճառ, էլի ես որ գումար ունենա իմ ամուսնուս կտայի, ես քեզ 2 ամիս ժամանակ տվեցի, ասում եմ ես համաձայնագիրը տեսել եք ինքը ձեր, հա ցույց եմ տվել, բայց եկել ամ, հետո ես 6000 իր մոտել եմ ուղարկել, այ ես քսերոքս եմ արել նոտարի գումարը, որ 6500 դոլարը տվել եմ, դրանից հետո իր փաստաբանն է զանգում, գումար է ուզում, հիմեր եկել է թազա գնոր, թե դու պետք է դուրս գաս, ես այս տարիքից 66 տարեկան միայնակին երեխաներ չունեմ, օգնողել չունեմ, ես խնդրում եմ իմ տուն ինձ վերադարձնեն, տարբերությունը ինչ է, ինչի ես չեմ կարող արդեն այդքան ասել, ես ձեզ շատ եմ խնդրում, ես դուրս չեմ գա, կգամ ասում եմ վեշերը դուրս գանում կշպրտեմ, ես տանտեր եմ, թազա գնորդը դիմեցի հարգադրին, ասում է ես իրան ասել եմ, ասում է քո նոր գնորդին Սողոմոնյան Գևորգը կինա լեզու գթի հետը, ասի կինա լեզու գթի ո՞րն է, վաճառել ես ու դու իրան ես ասում, ես իրան էլ ասեցի, ասի 14 միլիոն ազում ընձնից, ինքը քեզանից այդքանով ա առել, ասում է ինքն ասել, ասի հա ու դրել ենք հեռախոսը, ես դրանք լրի վրա այդ խոսացել եմ, ես մինչև իմ հետ չեմ հավատում որ իմ տունը վաճառվել է, խափնվել եմ ես ուղղակի, խափել են ինձ, ես իմացել եմ որ հաշտությունով իրոք իմ ամուսինն ասեց հա ես գիտեմ որ դու տեղ չունես գնալու, 10000 դոլարից դուր ես դուրս կգամ,
Էլ ես այդքան հավաքարարություննա թոշակառը 39000 թոշակ եմ ստանում, այդքան էլ որ կարողացել եմ հավաքել եմ, էլ ինչ են ուզում, որ դուրս չմնամ դրա համար։ Հիմա էլ հետևիցս եկել այդ կոր հետո համ գումար ազում, 3 օր հետո գալիս ասում տունը ազատեք։ Իրանք բոլորն են իմացել են։ Ես տեղյակ չեմ եղել ու տունը ոնց ավաճառվել։ Հերախոսով զանգել ասել անակնկալի չգա ստիկինան, այդի բացատրություն չի, որ ես հասկանամ, ես մեծ կնիկ եմ, ինքը պետք է բացատրեր, որ իրոք սենց սենց ա, քո ամուսնուն բացատրի, որ գա թղթերը հետ վերցնի։ Իսկան շահագրգռվածություն է ունեցել, որ դուք չտեղացիլին։ Ես իրան հերախոսով մի վիրավորել եմ, ասել եմ, ինու ման խղճի ասի տները վաճառում եք, դուրս նեք թողում, ես ինչ եմ արել ասի, 1800 դոլարի համար ասի դու տունս վաճառում ես, ես բան չունեմ ասել, ասում եմ, քո ամուսինը թող գար, ասում եմ, թղթերը հետ վերցնել, ասի իրան ասի, ես նոր լսում եմ ասի, որ ինքը դահակ է տվել գործերը։